Megalomen asus yerosiknyan bor yerosko yerosni tsrkov. Megutsialen asuso Moskovani varachi asuso yev tsrkovo asvatsatsin yev arachi ko haysur zamenayn megal sorgortsialen. Khansi megal sorgortsov vani yev gortsov kama yev akama hitutyan yev anhitutyan megal asuso. Asvats khovotsyun shnoretsen. Megal hokhovots yev zorutyan sora. Մտոքս եւ շարժման սորա, մարմնովս եւ զգայության սորա, մեղադրության փոխույց, խորամանկության, բանազգանության, հանդգնության, երկչոտության, ծրայլության եւ ժլատության, զեղության եւ անիրավության, ճարահավանության, հուսահատության եւ հերամտության, մեղաս Աստված խողություն շնորհեսե, մեղաս խորհրդով մտած զեղության, պատելության, թեթի, մանկանոր, կարճապանոր, քունության, կողմնական խորհրդով, Albakan, Gakan, Anasakan, Grasakan, Gazanakan, Gişeri Evi Kılıcıyan, Yerazakan, Gizutyan, Gevanırcakan, Gav Şahtemutyan, Meğaz. Asfaz Tovutyun Şnorese. Meğaz Sankutyan Maruiz, Heşkutyan, Kıvelgutyan, Kuranjman, Kino, Şarjutyan Maruiz, Yevzazra Gortutyan, Bip Espe Sahtas, Heştalarutyan, Mısıyatsı, Saratutyan, Açatsı, Sankutyan, Sırtis, Kıvelgutyan, Kıvelgutyan, Fakşotutyan, Beranuiz, Անշուշալուքյան, շուբայքյան եւ արտեսյան, մեղած Աստված խողություն շնորհեսե, մեղած հարաբանության լեզվի, ստախոսության, ծուկերտման, երտնասանության, հակառակության, վիճաբանության, բանսարքության, ժողմոկության, քսու դատարկաբանության եւ ծաղու զրախոսության, հերձախոսության, անիծաբանության, դրտընջելով, դժգոհելով, բանասերով եւ բարյոյելով, մեղած Աստված խողություն շնորհեսե, մեղաբողության ձեռած, սակայելով, զրկելով, պարկանելով, սպանանելով եւ ընդհացուցացելով, մեղաս Աստված խողություն շնորհեսե, մեղաբին հոզվածով շիբացույց եւ ամենայն անդամոք մարմնույս հնգյալ կզգայարանով կսերեցեքի շարժմանը զերանված ոտնարությամբ եւ այլատաշ մերկությամբ հաճ եւ հայար կոտովելով զարաչոցն մեղանցելով եւ վերջոցն չանշավար գոլով մեղաս Աստված խողություն շնորհեսե, այլեր մեղայոտնից ցանցանոտ մահացու մեղով հպարտությամբ եւ մասնանքորի նախանցու եւ մասնանքորի բարդությամբ եւ մասնանքորի ծուրությամբ եւ մասնանքորի ագահության եւ մասնանքորի որբրամանության եւ մասնանքորի բնդապողության եւ մասնանքորի մեղաս Աստված խողություն շնորհեսե, այլեր մեղամնային պատվիրանաց նասուսո հանց արելյաց եւ հրաժարելյաց ծիվոտս հանց նարականց են կատարեցի եւ ոչ իմ հրաժարելյաց են հրաժարելյաց Զորեն սար եւ հորինած ներգացայի կարծես քրիստոնեության եւ ապա դասս քահանային ծրագիրեցա եւ գործովս սանարժան կտա դիտելովս սար կամալ փորացա եւ ի բարիած գործոց ես ինձ են հերացա բայց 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 զորն ասեմ կամ զորն փոստովանի ձյան չհանցալքին անասելի են անրիկությունքին անների են սարքին եւ արդզուսկենի են դերքին մեղաս Աստված խողություն շնորհեսե, այսու պսկեզինի միջնորդ հաշության եւ բարեխոս արմիածին ողքին ասուցո դիշանությանը որ տվյալ է քեզ արձակեցես մեծի կապից մեղած մեր խաղացեն Տեր ողորմյան Տեր ողորմյան Տեր ողորմյան ողոր մեսից ես մարդասերն ասված եւ թողություն շնորհեսե ամենայն հանցանալ ձերոց խոստովանացելոցն եւ մոռացելոցն Եվ ես կարգավս կահանայական իշխանության զորավ եւ հրամանավ եւ հրամանավ ասվածային թե զոր արձակից եք եկի եղիցի արձակյան ներքինս նովին բանի արձակևս ես համենայն մասնակութեն եմ եղած ձերոց ի խորթոց ի բանից եւ ի գործոց հանուհոր եւ որդվո եւ հոգուի սրբո եւ դարձյալ տամս ես ի խորթոց սուրբ եկեղեցվո թե զոր ինչ գործից եք բարից եղիցի ձեզ ի բարեգործություն
ամեն այն մեջ որ երկինս է սուրբ երկիրը անունով եթեսե արդարություն որ երկիրը դաշտողոտ է երկինս երկիրը ասած մեր անպաս օգտում ես այսօր եւ ով ես պատիսներ որ ես երկիրը փոխվելով պարտապանած եւ դիտամիրս մեզի փոխությունը արդյունքյաս մեզի չարեն սիմայ արդարություն եւ զորություն եւ հաղթանակիանս ամեն օրյան օրից սպասված ճշմարիտ ամեն Ես ցավում եմ ստողին անցանած մեր օծիտյան ներսը։ Շնորհիալ եմ։ Ես ցավում եմ մեծ
եւ այսպես միշտ արարածած Տոց, որ եւ այժմս հաս հայսի հեղը հերաների առաքյալսը նշնորս հոգի ծրփո դուտ է առաջադաշամուս եւ ավեր ուջեր ու կենսապուս աբաքումը տպավոր յարմիածոս մեզ ընդամենայն բարեկորության հորդորդունդս եւ խոստացելոս բարյածը ամոց լինելս մեզ արժանին արա դերմե եւ պրկիչ Հիսուս Քրիստոս որ ես որդյանը խոր եւ ըն սրտո հոգու այժմ եւ միշտ եւ ամիտյանը սապիտելից ամեն խաղաղություն ամենեցում եւ ըն հոգույթքում Աստուծո եւ իմ պակեսուս առաջին մոտ որ է բաղաշկան սավիտյանը ստան աստված իակիցոր եւ առաջատի սուրբ հոգույթ որ եւս նախաստեղծի պատվիրանա զարծություն մտքույն ճաշակման նշանավ ամենահավ աջին քոնի ժամուս հայսկի երկարդյան իկերտարություն փոխեցեր եւ զավորելությունս մեր նման բևերդյան կյան հանապատան եւ նորոգումը կենաց ուսացելոց ինքեզ խոստացան որոնց մասնավորի եւս մեզ արժանի արատներ մեր Հիսուս Քրիստոս որ այսօրյանը քոր եւ սրտովույթ այժը եւ միշտ եւ ավիդյանը սամիվենից ամեն Ձեր աստված օրդյան օրդյան Ձեր խորանապան Աստված մեր աստված կենարար եւ լավ կեսես մեզ Ձեր աստված օրդյան օրդյան Ձեր խորանապան առաջ որ Ձեր ծերը աստված բրկիչ մեր Տանգրեսու խավատովիդյան Ձեր հասն ճանապարհած հարց եւ երկարտներով որ կնդով եւ ծամակ կնասեն որպես առաջնորդյան նոցաբաղության պայս ձե եւ կարյալ ասուցե յուրականչուրներից ձեր աստված մեր բասնձինային դե առաջնորդ կերած եւ ուսպելության որ աջորեց առայցյուրոց խաղության բասնելի նամանգից ընկելած եւ կրպության ամենակալ դե աստված մեր կեցո եւ որ միան կեցո մեր եւ որ միան մեր որ միան մեր որ միան մեր որ միան առաջնորդյան ես ձեր աստված Եվ ուսով ես գնալ իր ճանապարհս քո արտահայտությամբ, բայայի մարդկանց կյանս մեր եւս գնացս իաչուս տոն։ Ժամանեցոս հոգեոր եւս բարնավոր ընթացս սարայից ոս, անարար ճանապարհ հավ պատիտենականի կյանսը։ Շնորհ մի աստուծո կյանը մերոր եւ պրճի Հիսուսի Քրիստոսի, որ եղել մեզ առաջնորդ կենաց եւ ուրիշ պրկության, ան որով օրդյան ես հայր ամենական, Անդրես Միքայելյան եւ ազատիչ Սուփոփովը այժմ եւ միշտ եւ ամենյան սաբիտենից ամեն։ Իշյան ես պատոյայս մեր դստնոց մեծ վարդապետ զեղվարես զեկվերես սիրակիչ զուտավոր ես ճանապարհորդ ես սաբիտիչ վաստակավոր ես ոստովանը ես ապաշտարով ես զգերիս ես իմանը ես զեղյալը զիշնավը շարերա շարարարես բարերարես ես դստամիս զաներիս Եվ որ պատվիրեցիք մեզ ավանդով Իշյալներ եւ օրմիան բարերար եւ բազմում օրմասված Բանորազի ծիապը եւ անբավ արտասիր ծիապը Իշյալ զամենային հավատացյանը սուկեց եւ օրմիա ավելեց Օգնյա եւ պետքա յուրականչուր մտահից եւ իպոնցիած Արժանավորի արդոցյան պարամորը կսայ եւ զոնքի եւ սուրպոտի Այժմ եւ միշտ եւ պատիտյանը սաբջենից ամեն Դեր ամես ես իս եմ ինձ իշ ոչ պախասեստի Բայ դիտանակ ոչ ազմնակ ես ույս իս եվ արջուրը զանսկյան սլույց իս Դարդույց ազնի մավիս եվ առաշտորդյած ինձ ինձ ճանապարը սարդարության բաստան Ես ինձ երկիրում իմ Բաստաբան կոտեր կեցուց եր զիս
Որի վեր է դարձ ամենայն միտս եւ սկորուտս, մի խդ Իտալիա զավինը սարայից փոց ընդունելով զավաճանս մեր, ածոյի մեջ է սասվան պատվասի հանցանած մերոս բարելարությանքով։ Ներյա եւ ուր մեզ, Թավյա եւ Թովս մեղս մեր, արժանավորյա գողության պատվորելս կեզ ընդվոր, եվ ընդվոր մի ացնի, այժը եւ իշ եւ համիտյանը սաբիտելից ամեն, որ մի արդերվեր Հիսուս Քրիստոս ամեն, մարդասեն ասպած կալ առակինության իպրկությունան դանցմերոց,
Եվ պատիվ իր փառս կենդանացուցիչ անբանջարով հույսավորության կարծուքի այգության միասնի որդուն Աստծո երբանակի ծառայեք ըստ մարմնի խոնարհության մերով ըստ նմանություն մարդու փառացուրով բասզի այս խոստացավ սիրելիան Ձեր ճշմարիտ Աստված Հիսուս Քրիստոս Եվեր Գեծուսեի որ մեսի Գեծուսեի որ միա ըստ դամս եւ զարաճի կողմս հավության մամսաներ ավարտող միջանդեր Քրիստոս Ձեզ դար քաղության բաղման անձանց մերոց իրաններ Քրիստոս Ձեզ քաղություն եւ ստորություն անձանց մերոց իրաններ Քրիստոս Եվ եւս Եվ Սուրբ Պապատույս մերոս Ձեր ավաճեսուց Շնորհիամեն Դանդիրս մեր եւս հիմյանս դառնաս ամենակարին Աստարածուց Ես դառնալ քանց Երուսուց Օրյանց մեզ դրած փած մեր սեցի բորության ու ասաց դու ամենի կյան միաբանության Մեր բորյան մեր բորյան մեր բորյան Ասկեցում ես Ձեր Աստված մեր Ձեր արտակյան զորավոր եւ հաղթող Սատանայի կամ պատերազմած եւ զամենայն հրեղեն հետս նորա աշիկությանելով անդասկած գիծուկ իրած խավարային գնացից ի գայտակութեն է գիտինի ասրակ պատորը։ Եվ զգաստացիալ վայճատար ծամեն ջամս առակինության կասուկ իպերկություն անձանց մելոց, ի պատի եւ ի պարը սրտո երկությանը Այժմ եւ միշտ եւ ամիդյան սաբիկենից ամեն խաղաղություն ամենեցում եւ մեր հոգուն Աստծո երկրի պատեսում առաջին փոթ երկնավոր խաղության մտքով բարսյան պայա զազինս մեր դեր զորքյանց բասսի դու ես աստված խաղաղության եւ բացի քեզ զայր հոգ ոչ գիտե եւ զամուկ ամենազոր կարդալ հոգտականություն անձանց մերոց Նայա հետպատությունս մեր եւ ուսով մեզ ամեն զատարություն ճշմարտության եւ ողջյալ առավորեսումս հայ եւ զոհքի եւ սուրբոքի այժմ եւ միշտ եւ ապրիանս հավիտենից ամեն Դեր միշերս մեզ մեզ առաջիս բավարարեսյան մեզ բոլիկում խոտեն դիակատացակում Ողջյալ ես ասված մեզ մեր վասը տարածան վանքո Երբեքյան մեզ եւ քաղյաս մեզ մեր բաստանվան խոմ բասը դիմանդած եւ ամենաճիշտատերոց առաջեսու կսպրտիջեն մեր Քրիստոս դիվոր մեսիս մեզ իվոր ուկյան յուրո եւ բժշկեսը զախտս եւ զիվանդությունս օգոց եւ մարգոց ծառայք ջրոց եւ կատարյալ առողջության հասուս ես ամենեսյան իմ մշտջնավոր եւ անարդյանց որ ապրանքյածի օրեի Մարդան, միածի որդին Աստծո Տեր մեր եւ Մրգիչ Հիսուս Քրիստոս, Եսուս է որ մեզ ծի։ Տեր Բողոմյա, Տեր Բողոմյա, Տեր Բողոմյա։ Հարատյաս Սավս, եւ բժշկյալ հիվանդությունս ի ժողովրդենք ու մեր Տեր Աստվածներ։ Ես ստորյա ամենեցունս կատարյալ առողջություն նշանալ ամենահավ կաչիքով, որով բարձերս նկարությունը ասկի մարդան, Եվ դատապարտեսերս նշանակի կենաց եւ պրկությաններով Դու ես միակն եւ պրկություն բարեկար եւ բազմողոր ասված որ միայն կարող ես ողնես մեզ եւ մեզ զարդես եւ սիվանությունս ի մեջ որով հայտնի են մեր կայացներոց Պարքեվիչը բարիած Պարքեվիա զարդ ողորմություն քո իբերա արարածածած ըստ յուրաքանչյուր պիտոյից Որոց հանապարս պարավորյալ հովի ամենասում երորդությունը, այժմ, եմ իշտ, եմ ավիտյանը սամիտենից ամեն։ Իշյատ ես պաշտոնյայց կոտ, ըստ զնոս ընդվերս վարդապետ, ըստ ես պայրես ընկերս ըստ երակրիչ ես ուտավոր, ես ճանապարորդ ես ես ամգուցիչ ես վաստակավորս ոստովանոց, դա պաշտանովս ես վերիս, ես իմանդս ես դերյանս իշկանս ճարանարս, բարերանս ես տշտամիս դատերիս, Եվ որ պատվիրեցին մեզ ավատով Իշյատ եմ եմ ողորմիա բարելար եմ ազմողոր ասված Բանրած գիտությանը եմ ամբահամ արտասիրությանը Իշյատ զամենային հավատացյանը սիկեց Եվ ողորմիա ամենեցում Ոգյան եմ պետյան հյուրականչում հտանգից եմ
Արժանավորյալ գոյության պարամորերս հան և զորքի և սուրբոքի, այժմ և միշտ և ամիտյանս, ամիտենից, ամեն։ Երանի որ ես դավկատեն և ստնամ, ամուրջանի պետք է զատեն։ Yeah.
Oh.
Oh.
առաջնորդ, գերաշնորդ Տեր Հովնան Եպիսկոպոս Հակոբյանի օրհնությամբ այսօր ֆրուկտավորաբար Սուրբ Պատարագի ենք օծումնի այս զորավոր վանքում։ Ուխտավորներ ունենք Թեղենի քաղաքից, ուխտավորներ ունենք Երևանից և այլ շրջաններից Հայաստանից, Գյումրիից, Վանաձորից, Սորանակ օրհնվեք։ Ձեր ուխտը ընդունելի անի Աստված։ Օծում համայնքում ենք և օծում բառը երկու կետ և երկու իմաստով է բացատրվում և լուսաբանում։ Առաջինը մեզ հայտնի հիմա ճանապարհին, մեզ դեպի Արդվի ճանապարհին դիմավորող հայտնի օծն է, օծի պատկերն է, և այսօր մենք, որ ուխտավորաբար այստեղ ենք, ինչպես Սուրբ Ավետարանն է ասում, թող Տերը այսօր մեր ուխտին և ուխտագնացությանը ի պատասխան օծի խորագիտություն տա բոլորիս։ Եվ երկրորդ բացատրությունը օծում բառից է։ Թող այսօր այս Սուրբ Պատարագի ընթացքում Տերը իր Սուրբ Հոգին ուղարկի բոլորիս և շնորհներով, աստվածային շնորհներով օծի և օշտվի, օշտի և պարգևի մեզ բոլորիս, ամեն։ Հոգևոր ճամփորդության մեջ ենք մեծի պահոց և հանգրվան առ հանգրվան Սուրբ Եկեղեցին մեզ տանելու և հասցնելու է հարության տիրոջը։ Վաղը տնտեսիկ իրակին է և այսօր տնտեսիկ իրակին նախորդում է Երուսաղեմի Սուրբ Հովհան Հայրապետի, մեր հայոց աշխարհի և Օձունի Հովհան Հայրապետի տոնը, ինչպես նաև Սուրբ Վարդապետներ Հովհան Որոգնեցու և Գրիգոր Տաթևացու տոնն է այսօր։ Ընդհանրապես մեծ պահոց այս իրակիների ճամփորդության մեջ շաբաթ օրերին տարբեր սուրբերի տոներ կան՝ Թագավորի, Զորավարի, 40 մանկանց տոնը լինելու է հաջորդ շաբաթ օրը։ Այսօր Սուրբ Վարդապետների և Հայրապետների տոն է և նախորդ շաբաթ օրը ևս Հայրապետների տոն էր։ Եվ օրինակներ մեզ տալով Սուրբ Եկեղեցին ցույց է տալիս, որ հասարակության տարբեր շերտերի, տարբեր մասնագիտության, կյանքի տարբեր առաքելություն ունեցող անձեր ինչպես են ապրել և սրբացել։ Եվ այդ օրինակով մեզ կյանքի ուղեցույց է հրամցվում և ներկայացվում։ Մյուս կողմից ամեն մի տոնը այս շաբաթ օրերի աղերս ունի հաջորդող կիրակի հետ և մեկնաբանում, լուսաբանում է կիրակի օրվա պատգամը և խորհուրդը։ Վաղը տնտեսի կիրակին է և այս աշխարհը, մեր կյանքը, որ ապրում ենք և տրված է մեզ, ամեն մեկս մեր մասնագիտության, մեր կյանքի ընթացքով, մեր առաջ ունենք տնտեսություն և այդ տնտեսությունը իմաստուն կերպով պիտի վարենք և ի շահ մեր անձերի, մեր ոգիների փրկության պիտի օգտագործենք։ Եվ այսօր
տնտեսի իրակի նախորդող այս սուրբ հայրապետները եւ վարդապետները մեզ պատգամներ ունեն։ Բայց նախքան այդ պատգամներին հասնելը մեկ անգամ եւս մեր մտքում հիշենք, թե ովքեր են այս սուրբ հայրապետներն ու վարդապետները։ Երուսաղեմի Սուրբ Հովհան հայրապետը, որ յուրեղ, Սուրբ յուրեղ երուսաղեմացում է հաջորդել, մաքրակենցաղ և սրբակենցաղ մեկն էր, ով ժամանակին պայքար է մղել աղանդավորական այլևայլ շարժումների դեմ, և եկեղեցու կողմից ճանաչվել է Սուրբ հայրապետ իր մաքուր կենցաղի և կյանքի ընթացքի համար։ Սուրբ Հովհան Օձնեցի հայրապետը իր կյանքի ընթացքում բեղուն գրիչ է ունեցել, մեզ բազմաթիվ երկեր պատգամներ է թողել և ժողովածուներ է թողել, եկեղեցու ծիսակարգն է, աղոթքի կյանքն է համակարգել, և միևնույն ժամանակ ինքը ևս տարբեր աղանդավորական շարժումների դեմ է պայքար մղել, երևութականների, պավլիկյանների, և իր կյանքում ժողովրդի մեջ և հետագայում ևս հայտնի է եղել իր մաքուր և սուրբ կենցաղով և կյանքի ընթացքով։ Սուրբ հայրապետը ոչ միայն հոգևոր անվտանգության և բարօրության համար է իր ժողովրդի ճանաչել և աշխատել և տքնել, այլ նաև ֆիզիկական անվտանգության և գոյության համար, և այդպես պատճառով մինչև Դամասկոս հասել է, որպեսի միջնորդի իր ազգի և ժողովրդի համար խալիֆի առաջ, և այդ պատմությունը բոլորս գիտեք։ Սուրբ Հովհան Վոլոդեցին և Սուրբ Գրիգոր Տաթևացին մեր Սուրբ եկեղեցու, մեր հայ եկեղեցու, առաքելական Սուրբ եկեղեցու իմաստուն վարդապետներից են, ովքեր դաստիարակել, իմաստնացվել, լուսավորել, մեկնաբանել և մեզ են փոխանցել մեր Սուրբ հավատքը։ Նրանք ճանաչել են, որպեսի իրենց ժամանակ ապրող մեր ժողովուրդը և իրենց ստեղծագործությունների, երկերի, մեկությունների միջոցով, հարոցների ու պատգամների միջոցով, մինչև այսօր մեզ օգնում են լուսաբանել մեր հավատքը, որպեսի մեր հավատքը այն սրտով հավատում ենք, մտքով ընկալենք և հասկանանք։ Այսօրվա տոնի սուրբերը մեզ այսօր մեծ պատգամում է, մեզ յուրաքանչյուրից տրված բաժինը, ընթացքը, տնտեսությունը ապրել սրբության մեջ, մաքրության մեջ նախ և առաջ, ապա նաև միտքը լուսավորել, որովհետև Սուրբ վարդապետները բազում վանքերի և համարձարանների հիմնադիր և առաջնորդ են եղել, դրանցից հայտնի է թերևս ամենահայտնի Տաթևի համարձարանը։ Օրվա Սուրբ
ուղերը մեզ պատգամում են հոգ տանել մեր հավատքի համար, ամուր կարչել հավատքի եւ սուրբ եկեղեցու օտար խորհուրդների, օտար գաղափարների հետ հաշվի չնստել եւ ականջ չկախել, եւ միևնույն ժամանակ ամուր պահել ժողովրդին եւ հայրենիքը, հոգ տանել սեփական երկրի եւ ժողովրդի, ինչպես հոգեոր, այնպես ֆիզիկական անվտանգության եւ գոյության համար։ Ասում է հունական վանքերից մեկում պատկերներ կան, որոնք հավատացյալին դաստիարակում են։ Դրանցից մեկի վրա պատկերված է գյուղացի, երկտակը գրված է «Ես իմ տեղում եմ»։ Մյուս պատկերի վրա պատկերված է բժիշկ, երկտակը գրված է «Ես իմ տեղում եմ»։ Մյուսին զինվոր, «Ես իմ տեղում եմ»։ Մյուսին մանկավարժ, «Ես իմ տեղում եմ»։ Մյուսին եկեղեցական, «Ես իմ տեղում եմ»։ Եվ մյուսին պատկերված է ամենավերջին պատկերի վրա, պատկերված է մահը, եւ տակը գրված է, որ ես իմ տեղում եմ, որպեսզի առնեմ եւ տանեմ նրանց, ովքեր իրենց տեղում չեն։ Կյանքը հավիտենական է, բայց ոչ այս աշխարհում։ Բայց այս աշխարհը մեզ հնարավորություն է տալիս հավիտյան ապրել մեր գործով եւ հոգով, մեր մանկությամբ եւ մեր սրբությամբ։ Հավիտենականի դռները կարող ենք բացել մեր առաջ այս աշխարհում տրված տնտեսությունը ճիշտ բարելու շնորհիվ։ Այսօր մեր ժողովուրդը, մեր հայրենիքը հոգևոր, ֆիզիկական վտանգների առաջ է կանգնած, և մեր սուրբ վարդապետները և հայրապետները այսօրվա տոնելի սուրբերը մեզ ասում են, որ ամեն մեկս մեր տեղում, մեր բաժին պարտականությունը և պատասխանատվությունը և տնտեսությունը ունենք, և այդ բաժինն է, որ եթե լավագույնս իրականացնենք, հավիտյան կապվենք, արքայության բաժին կլինենք։ Մեր սուրբ եկեղեցու, մեր հավատքի, մեր ժողովրդի և մեր սուրբ հայրենիքի համար մեկ փոքուտ տված կլինենք, մեր ներդրումը, մեր բաժինը կունենանք, մեր ժողովրդի հարատևության մեջ։ Եվ այսօր մեզ տոնելի սուրբերը ասում են, որ մեր կյանքում ամենակարևորը ժողովրդի հարատևության, հավատքի պահպանության և անսասանության համար մեղը իմաստությունն է, մտքի լուսավորությունն է, որովհետև բոլորը մտքի գործիչներ են եղել, հավատքը զորացրել և լուսաբանել են մտքով իմաստությամբ, և կրթությունը մեր ժողովրդի, մեր հայրենիքի հրկության համար մեկ գրավական։ Մենք, որ այստեղ ենք, մենք մեր հավատքը մեր ունեցած Աստծու հետ հարաբերությունը պիտի կրթենք, լուսաբանենք, լուսավորենք, որպեսզի ճշմարիտ և իրական հավատք ունենանք
եւ իրապես ճանաչենք Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելիներ, այս սուրբ եկեղեցում ենք եւ աղոթ բարձրացնենք բոլորս առաստված եւ նաեւ խնդրենք բարեխոսությունը մեր զորավոր սուրբերի եւ մանավանդ Սուրբ Հովան Օձնեցի հայրապետին, խնդրենք, որ նա ինչպես իր ֆիզիկական կյանքի այս աշխարհում ունեցած կյանքի ընթացքում հայրենիքի եւ ժողովրդի համար գնաց եւ հասավ մինչեւ Դամասկոս եւ խալիֆի առաջ միջնորդ եղավ իր ժողովրդի, իր հոտի համար, այնպես այսօր արքայության մեջ թող բարեխոսի գնա տիրոջ առաջ եւ միջնորդի մեր ժողովրդի, մեր հայրենիքի, մեր եկեղեցու անսասանության եւ հարատեւության համար։ Ամեն։ Երկու մեծ համարձակած այն բարբառով բանալ վերանցնել, կարդալս քեզ գետնավոր արի, ես քեզ իմացել։
Thank you.
ունես Զայնոսի ուրիկորներս կեսներ եւ Սուրբ Արդենես սուսացյալս կես։ Yemin kovuru susasyan sikir. Amen. Nasbaha uçuk pakevi amen ayn aşkarin. Yekeveç yaz kanayin hakavuraz pistoneyiz. Yevzivor yaz mankan sonca yev amen ayn zovatyan sikir. Amen. Zi amen ayn kuk palik yev amen ayn pakev kataryak imer usten ikiyan arke. Gores hayt uso yev tez zayel pak işlanukyum yev palik. Այսօր եւ մինչեւ ամիդյան սատներից ամեն Եղիցի ամուդյան օրյան այսօր մեկը մինչեւ ամուդյան է Աստված Եղիցի ամուդյան օրյան այսօր մեկը մինչեւ ամուդյան Ողյալ է Աստված Եղիցի ամուդյան օրյան այսօր մեկը մինչեւ ամուդյան Հարավորյալ է Աստված Եղիցի Եղիցի եւ Եղիցի կատարում օրինաց եւ արքարից ու ես Քրիստոս Աստված մեր միջնե Գոլեցեց ամեն այդ հայրական օրինությունը սկողից եւս մեզ Ամեն։ Եվ եւս խաղացան սերալը Ջեսուս կնկալեց ո եւ ո։ Օրդուսը եւ փաթոր եւ որդու եւ օգուի սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանը ստաբիկելից ամեն։ Oh!
Քրիստոս իորը ցողանու ակես դեր ասված մեր պրոստում է ասե աստված Դեմեր Քրիստոս Քրիստոս ասե ամեն ամեն ասեմ ձեզ եթե ոչ օդն ծորեն ակյալ է Ելոս Քրիստոս ասված արահանգիս եւ ողորմություն եւ մեծ մեղավորած շնորհիած ողություն հանցանած եւ եւս նահության ներավաչեսուք վաստանության օգնոց նահաչեսուք ըստ բրկիչդ մեր Քրիստոս Քրիստոս արդարս դասես ցե եւս մեծ կեցուսե շնորհի ողորմության յունով ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողոր միա Տեր ողոր միա Տեր ողոր միա Տեր ողոր միա Քրիստոս որդի Աստուծո անօխական եւ բարեկութ գտա քո արարչական սիրովդ ի հոգիս համորեն ընձեցելոց ասկիս հայոց եւ մանավանդ հիշյալներս հոգիս նորոգ հանգուցյալ սուրբ սեղանից սպասավորք գերաշնորհ Տեր Սեբու արքեպիսկոպոս Շունջյանի եւ արժանապատիվ Տեր Քյուրեղ քահանա Տալյանի Այլև հիշյալներս հոգիս ընդյուրավոր նահատակ զինվորած մերոց, որ գետունս կյանս յուրյանց վասն պաշտպանության Հայաստանի եւ Արցախա, հիշյալներս հոգիս բոլոր ամունք հանձնեցին հիշատակել հաղորդս ին ժամ սրբով պատարագին։ Հիշյալս հոսա հավրմեցի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղածի։ Դասավորյան պայծառացող սուրբս քո հաճակողման դասին։ Զիտու ես Տեր եւ արարիչ ամենեցուն դատավոր կենդանիայից եւ մեղեմոց։ Եվ քեզ այլե փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հետ ինձ ես, սուրբ եւ
Եկեցի ազգով, եկեցի արքայությունքով, երիցին կանքով, որպես եկինս եւ եկի, ըսացներ հանապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ կարտից մեր, որպես եւ մենք թողուրներոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ֆորցություն, այլ մի ասմեսի չարե, զիկորե արքայություն եւ զորություն եւ պար Որտեցից ստեր, համենայն ժամ փոխություն նորան ի վերան մեր։ Սիրելի բարեկամ հավատացյա, ուրախ ենք, որ տարբեր տեղերից նաև Աստու առաջնորդությամբ եկել եք Օձուլի Սուրբ Աստվածածին եկեղեցում նշելու Սուրբ Հովհաննես Երուսաղեմա հայրապետի, մեր Սուրբ հայրապետ Հովհաննեսու, Հովհաննես Որոշեցի եւ Գրիգոր Կաթեվացի մեր Սուրբ Վարդապետների հիշատակը։ Եվ այսօր մեր պատարագիչ հոգևոր ականն է Հոգեշնոր Հայրամանը, որ իր գեղեցիկ ձայնով եւ սրտաբուխ պատարագով, ուխտի պատարագով, որ երեք արդեն եկել էր Լոռի եւ ամբողջ գիշեր Տերայի հետ միասին մեր աղթալայի Վանքի հոգևոր սպասավոր, արժանապատիվ Տեր Հետիմի հետ միասին գիշերն էլ հստմամբ անցկացրել էին եւ այսօր ուխտի պատարագ բացուցեց։ Իրոք, թող Աստված ընդունելի անի Տիրոջ մարդկով այն բոլոր լավ եւ բարի ընտրանքները, որ մեր հոգեշնոր Հայրսուրբը մատուցեց առաստված։ Այն գրությունները, որ դուք գրել էիք, տվել էիք եւ Հայրսուրբը կարդաց պատարագի ընթացքում, առողջության համար, ննջեցյալների հոգիների համար, տարբեր նպատակներով, Եվ կսպասենք, որ այս սրբերի բարեկոստյան Աստված նաև էլ առավել միավանություն տա մեր հայ ազգին։ Թող են բոլոր բարի եւ լավ ցանկությունները Աստվածի կատարածի, այն բոլոր լավ ընտրանքները, որ դուք ուղեցիք Աստծուն։ Թող ձեր ննջեցյալների հոգիներին հանգստություն, խաղաղություն տա, հիվանդներին քաջ առողջություն տա, ձեզ ուշ կարողություն տա, Էլ առավել զորացնի հավատքի մեջ, որ համբերությամբ, սրբությամբ, արդարությամբ, բարեպաշտությամբ ապրենք մեր այս ժամանակավոր կյանքը, հանդերձյալ կյանքում էլ Աստծո հետ ապրենք իր հետ սրբերի, արդարների, իր կամքը կատարողների համար նախատեսված օթարաններում։ Նաև այսօր պատարագ կա Արգու Սուրբ Հովհաննես եկեղեցու եւ այնտեղ մեր արժանապատիվ Տեր Շաբաթ Կահանան Դիլիջանի հոգևոր սպասավորը այնտեղ նորից պատարագ է մատուցում, թող Աստված իր ուխտներ, իր ուխտավոր ժողովրդի պատարագը ընդունելի անի։ Գիտեմ նաեւ, որ Տաթևի վանքում է այս պահին պատարագ էլի մատուցվել Գրիգոր Տաթևացու Շիրմի հարևանությամբ, թող այնտեղ իրենց ուխտավորների ուխտը Աստվածի կատարածի։ Ամեն։ Կրկին բոլորից են շատ շնորհակալություն, Տիրոջ շնորհը թող բոլորի հետ լինի, օրհնյալ երելու շնորհացում կողմուի, երկայնքի պահություն, եւ Տեր Հիսուս Քրիստոս եղիցին ձեզ եւ ընդամենեսյանսը։ Ամեն։ Ամեն։ Thank you.
Տեր ողորմյա, հարատյա ցավս եւ բժշկյա սիրալություն սի ժողովուրդեն եք ունեի Տեր Աստված մեր եւ ճորիա ամենեցումս կատարյալ առողջություն նշանակ ամենահաղ խաչիկ փոց որով բարձր ըստ նկարություն ազգի մարդկան եւ դատապարտեցեր ըստ ճշտամին կենաց եւ փրկությաններով դու ես կյանք մեր եւ փրկություն բարերար եւ բազմաւոր Աստված որ միայն կարող ես թողուլ ըստ մեղս Եվ մեր ժողովրդս եւ սիվանդություն սիմենջ, որում հայտնի են պետք կարիածներով Պարքևիչս բարյաց, Պարքևիա զառատ ողորմություն քո իվերա արարածոց գոց, ըստ յուրաքանչյուր պիտոից, խորոցանապաս փառավորյալ գողի ամենասուրբ երրորդությունը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Զորանա կորնվեք, առողջ եղեք, ուղտերը տնտունելի,